Ես ուղղակի չհասկացա, ինչ ասվեց այստեղ, ոչ բովանդակությունը, ոչ հայերեն ձևակերպումները։ Եթե կարելի է, երկրորդ անգամ թող կրկնի։ Բացարձակ չհասկացա։ Դարձյալ ձեռքը ուղղելով ժողովրդին, ցույց տալու համար, որ այս ամեն ինչը ներկայացումը, այդ ենթատեքստը տալով, ուզում եմ ասել, իրենց անունը հանրային մեղադրող է։ Ամեն անգամ ձեռք, հայացք ուղղելով դեպի ժողովուրդը, դրանով չեն ազատվելու։ Հետևաբար խնդրում եմ հիմա շատ բանական հայերեն լեզվով բացատրել, թե ինչ ասեց, որովհետև ես չհասկացա։ Ուղղակի առանց հեգնելու եմ ասում, չհասկացա։ Ըստ էության թող խոսեն։ Այս գործում կեղծիք կա, թե չկա, ներառյալ Արմենի դեպքը։ Ըստ էության թող խոսեն։ Եթե հանրային մեղադրողները ցանկանում են լրացուցիչ արտահայտվել, խնդրեմ, եթե ոչ, ուրեմն մասին։ Պարոն Գալստանյանի պաշտպանների ֆունկցիա վերցնելու ցանկություն չկա։ Եթե Այս դահլիճում պարոն Գալստանյան չկա։ Իր պաշտպանները կբացատրեն երևի իրեն, կհասկանա։ Ուրեմն այս դահլիճում պարոն Գալստանյան չկա, ու այդ վիրավորանքի համար էլ պիտի պատասխան տաք։ Մենակ Մխիթար Գոշ չեք ստանալու, ուրիշ բաներ էլ եք ստանալու։